5 сентября в острую фазу перешел, как вы знаете, конфликт в Нагорном Карабахе. Ղարաբաղի հարցով պայմանավորվածությունները պահպանվում են, և սա պայմանները ստեղծում արդար հիմքի վրա հակամարտությունը կարգավորելու համար։ Այսօր հայտարարել է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի խոսքով, այսօր ստեղծվել են պայմաններ Ղարաբաղյան ճգնաժամը երկարաժամկետ և ամբողջական կարգավորման համար, ընդ որում արդար հիմքի վրա հաշվի առնելով ադրբեջանցիների, ինչպես նաև հայերի շահերը, ասել է Պուտինը։ Ղարաբաղից այսօր խոսել է նաև Ռուսաստանի արտգործնախարարը։ Ռուսաստանը կգործադրի բոլոր ջանքերը, որպեսզի թույլ չտա վերանայել նոյեմբերի 10-ին Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի ղեկավարների ստորագրած համաձայնագիր, այսօր հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը, սակայն հրաժարվել է հստակ պատասխան տալ Արցախի կարգավիճակի մասին հարցին։ Ադրբեջանցի լրագրողը Լավրովին խնդրել է մեկնաբանել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի երեկվա հայտարարությունն այն մասին, որ այսօր Հայաստանի իշխանությունների օրակարգում Ղարաբաղի միջազգային ճանաչման հարցն է։ Ռուսաստանի արտգործնախարարն ընդհանրապես որևէ բան չի ասել Ղարաբաղի կարգավիճակի մասին, միայն ասել է այն, որ Ռուսաստանը պատասխան է տալիս այն համաձայնագրի համար, որը ստորագրվել է, և այն կետերի համար, որոնք այդ հայտարարությունում կամ, հիշեցնեմ, համաձայնագրում կարգավիճակի մասին որևէ բառ չկա։ Ինչ վերաբերում է համաձայնագրին, ընդհանրապես Լավրովն այսօր շեշտել է. Մենք պատասխանատու ենք, ես իմ այս խոսքերի համար պատասխանատու եմ, մենք այս պահին չենք տեսնում այդ հայտարարությունը վերանայելու խմբագրելու փորձեր։ Ռուսաստանի արտաքին քաղաքականության գերատեսչության ղեկավարի խոսքով Մոսկվայում տեսնում են, որ Հայաստանում այսօր բարդ ներքաղաքական իրավիճակ է, սակայն ընդդիմության 17 կուսակցությունները նույնիսկ Լավրովի խոսքով այսօր հայտարարում են, որ չեն պատրաստվում չեղարկել այդ հայտարարությունը։ Ինչ վերաբերում է փախստականներին և հայկական զորքերի մասին ադրբեջանցի լրագրողի հարցին, Լավրովը ասել է. Ադրբեջանցի և հայ փախստականները պետք է վերադառնան իրենց ավանդական բնակության վայրեր։ Լավրովի խոսքով և փախստականների և հայկական զորքերի դուրս բերման մասին համաձայնագրում հստակ գրված է, և այս ամենի շուրջ Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի ղեկավարները հստակ պայմանավորվել են։ Հավելեմ, Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևն այսօր հայտարարել է, թե Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի մասին խոսք լինել չի կարող։ Վերադառնամ Լավրովի այսօրվա հայտարարություններին։ Ռուսաստանի արտգործնախարարը, պատասխանելով Մինսկի խմբի համանախագահ երկրներ Միացյալ Նահանգների և Ֆրանսիայի հայտարարությունների նարային, որ նոյեմբերի 10-ին ստորագրված համաձայնագրի շուրջ պարզաբանումներն ակնկալում են Ռուսաստանից, ասել է, թե զարմացած է այս հայտարարությունից, քանի որ Մոսկվան սերտ համագործակցում է Ղարաբաղի հարցով թե Վաշինգտոնի, թե Փարիզի հետ, և ԱՄՆ-ի և Ֆրանսիայի հայտարարությունը Լավրովի խոսքով կամ վատ տեղեկացված լինելու արդյունք է, կամ պարզապես թյուրիմացություն։ Կրեմլի խոսնակի հայտարարությունը փոքրինչ այլ տոնայնություն ուներ։ Ռուսաստանը պատրաստ է պարզաբանումներ տալ Միացյալ Նահանգներին և Ֆրանսիային Ղարաբաղյան կարգավորման հարցում Թուրքիայի դերի մասին, եթե դրա անհրաժեշտությունը կա, հայտարարել է այսօր Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղարը։ Կասկած չկա, որ եթե Մինսկի խմբի համանախագահության մեր գործընկերները պարզաբանման կարիք ունեն, այդ պարզաբանումները կներկայացվեն, ասել է այսօր Դմիտրի Պեսկովը, հավելելով, թե այսօր Ռուսաստանի, Ֆրանսիայի և Միացյալ Նահանգների դիվանագիտական գերատեսչությունների գծով Ղարաբաղյան գործերով կանոնավոր շփում է իրականացվում։ Պատասխանելով այն հարցին, թե արդյոք Փարիզն ու Վաշինգտոնը հիմքեր ունեն անհանգստանալու Ղարաբաղյան կարգավորման և տարածաշրջանային տարբեր գործերում Թուրքիայի ազդեցության ուժեղացման կապակցության, Պեսկովն ասել է, մենք չենք ցանկանա որևէ կերպ մեկնաբանել համանախագահների երկկողմ հարաբերությունները Թուրքիայի Հանրապետության հետ։ Մենք ունենք մեր երկկողմ հարաբերությունները Թուրքիայի հետ, և այդ հարաբերությունները մեզ համար շատ կարևոր են։ Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղարը այսօր նաև անդրադառնալով Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ պայմանավորվածությունների հիմնական արդյունքներին հայտարարել է, որ ամենաարժեքավորն այն է, որ հրանոթները լռում են և մարդիկ չեն մահանում։ Սա հիմնական արդյունքն է, մարդիկ չեն մահանում, դա ամենաարժեքավորն է, ինչ կարող է լինել, ասել է այսօր Պեսկովը։